Սյունիքի մարզի երկու անչափահաս բնակիչներ մոլորվել են և հայտնվել Ադրբեջանի տարածքում։ Հայաստանի Հանրապետության Ազգային անվտանգության ծառայությունը հաղորդել է, որ ստացված տվյալների համաձայն Սյունիքի մարզի Տեղ համայնքի բնակիչներ Կարեն Ջհանգիրյանը և Անդրեյ Գյագունցը հունիսի 6-ին ժամը 1:20-ի սահմաններում Սյունիքի մարզի Արավուս գյուղի հարակից հատվածում տեղանքում մոլորվելու հետևանքով հայտնվել են Ադրբեջանի տարածքում։ Թեմայի վերաբերյալ Արավուսի նախկին համայնքապետ Արգամ Հովսեփյանը նշել է՝ երիտասարդներին հավանաբար Լաչին են տարել։ Դե ժամը 1-ին դուրս են եկել, ժամը 1-ի կողմերը, այդ երկու երիտասարդը։ Դե սահման ա հիմա, գյուղի սահման ա, էլի գյուղը ինչ սահման է, էտա մեր գյուղի դիմաց սենց թուրքերի պոստերն ա, մեր կողմն էլ մերոնք են։ Դե ասում են, ասենք տենց, դե մի հատ մի կտոր հարոտ ունեք էլի, այդ մի մասն ա։ Բայց դե գիշերն են անցել էլի, այդ ժամը 1-ի կողմերն ա։ Առավոտվա կողմն ա եղել է։ Դե արդեն ես ինչ ասեմ, թուրքերի տեղ կարամ պատասխանել։ Մոտիկը Լաչինն ա, այդ Լաչինի շրջանն ա էլի, հեն ա մեր դիմացն ա։ Ադրբեջանական կողմը դեռ պաշտոնական տեղեկություն չի տրամադրել։ Դիանա Կարապետյան, Reopen Media։